ես Արմեն Ղազարյանն եմ Կապանից, այսօր քայլելու ենք Տաթև Խուստուբ զբոսաշրջային արահետի 3-րդ հատվածով, Անտարաշատից մինչև Առաջաձոր։ Մեր քայլարշավը մենք սկսելու ենք այս ցուցանակի մոտից, այսօր քայլելու ենք մոտ 10 կիլոմետր եւ մինչև Առաջաձոր գյուղ հասնելը մենք նաեւ քայլելու ենք Վանեկ եւ Ձորաստան գյուղերի միջով։ Արահետի սկզբից մոտ 300 մետր հետո մենք հասնում ենք առաջին խաչմերուկին, փոքր արահետը իջնում է դեպի ներքև, դեպի արտը, այդ կողմով չենք գնում, մենք շարունակում ենք մեր քայլարշավը ուղիղ ու մտնում ենք անտառ, որպեսզի իջնենք դեպի Աճանան գետի հովիտը։ Անտարաշատից մոտ 2 կիլոմետր անտառային ճանապարհով անցնելուց հետո մենք իջնում ենք դեպի Աճանան գետի ձորը, սա Աճանան գետն է, որ երաշտի պատճառով դարել է գետակ, իրականում շատ հրաշալի բնության միջով է հոսում այդ գետակը ու իմ մանկության ամենագեղեցիկ, ամենահուզումնալի հիշողությունները կապված են այս գետի հետ, թե ինչպես ենք մենք լողանում անտառային ինչ-որ այսպես լճակներում։ Աճանան գետը անցնելուց հետո ընդամենը մոտ մի 10 մետր հետո թերքվում եք ձախ եւ դուք կտեսնեք այս հետաքրքիր աղբյուրը, մենք ասում ենք թութու ջուր, իրականում հանքային ջուր է գալիս ու շատ համով հանքային ջուր է այստեղ։ Կարող եք հագեցնել ձեր ծարավը եւ զգալ մեր բնության համը։ Աճանան գետից մոտ 200 մետր հեռավորության վրա դուք կտեսնեք այս նշանը, ուսլակը ցույց է տալիս անտառային ճանապարհը, որով դուք կքայլեք հասնեք Վանեկ գյուղ ու նրա միջով հետո դեպի Ձորաստան ու վերջնական կետը Առաջաձոր։ Մենք Վանեկ գյուղում ենք, փոքրիկ գողտրիկ գյուղ է, որ հիմնականում որպես ամառանոց է ծառայում։ Տեսեք թե ինչ գեղեցիկ տեսարան է, տեսեք թե մենք որտեղից ենք գալիս ու մենք մեր արշավը կշարունակենք այս վերելքով։ Վանեկից մոտ 1 կիլոմետր քայլելուց հետո դաշտում մենք կտեսնենք այս նշանը, ուշադիր եղեք, որ չկորցնեք, որովհետև կարևոր է տեսնել ուղղությունը, թե այստեղից ոնց պետք է գնալ դեպի Ձորաստան։ Ինքը մեծ դաշտ է ու առանց այս նշանի դուք ուղղությունը դժվար է գտնեք ինքնուրույն, եթե իհարկե չունեք էլեկտրոնային քարտոզ։ Բացատից հետո դուք կմտնեք անտառ եւ համարյա մի անգամից դուք կտեսնեք այս նշանը, ցույց է տալիս դեպի Ձորաստան գնացող ճանապարհի ուղղությունը ու այստեղից մինչև Ձորաստան այլևս մոլորվել հնարավոր չէ, դուք գնալու եք անտառային ճանապարհով, միջգյուղային ճանապարհով, որը իրականում ավելի շատ արահետի է նման, մոտ 2-3 կիլոմետր եւ ինքը լինելու է անգամ ամառվա ամենաշոգին լինելու է հով անտառի միջով։ Այս նշանի մոտավորապես այստեղից միգուցե մի 20 մետր հեռավորության վրա կա տաղավար եւ կա աղբյուր, այստեղ կարող եք նստել, հանգստանալ, հաց ուտել, ջուր խմել ու հետո շարունակել ձեր ճանապարհը։ Անտառից դուրս եկանք եւ տեսանք Ձորաստան գյուղը, այս ձորի, Աճանան գետի ձորի մեծ գյուղերից է, երևի Թևերի Խոտանան գյուղից հետո երկրորդ մեծ գյուղը։
Մենք Ձորաստան գյուղի կենտրոնում ենք հին եկեղեցու մոտ, որը 1830 թվականին է կառուցվել։ Ձորաստանում կա նաև ազգագրական փոքրիկ թանգարան, պարզապես խնդրեք գյուղի վարչական ղեկավարին, որպեսզի բացի թանգարանը եւ դուք տեսնեք։ Ձորաստանից դուրս են գալիս եւ քայլում դեպի Առաջաձոր, մնացել է ընդամենը 2 կիլոմետր, բայց թերևս սա ճանապարհի մեր արահետի ամենադժվար անցանելի մասն է, առնվազն մոտակա 1 կիլոմետր անտառով ցույց կտանք ու չմոռանաք Ձորաստանից դուրս գալուց առաջ աղբյուր ջուր լցնեք ու հետո քայլեք դեպի Առաջաձոր։ Արահետի նախավերջին հատվածը անցնում է այս դաշտով, որ առաջաձորցիները կոչում են Շբանանց։ Իմ երեխա ժամանակ այստեղ մարդիկ օգտագործում են որպես խոթար, իսկ հիմա արդեն սկսել են ծառեր լուսնել, մոտ 25 տարի ոչ մեկը չի օգտագործում ու մի 25 տարի անցնի այստեղ անտառ դառնալու։ Մենք իհարկե նշաններ ենք դրել, բայց դուք պետք է անպայման ունենաք քարտեզ, GPS քարտեզ, որովհետև այնքան ամեն ինչ խիտ է աճել էս ֆոտոն ու ցակերը, որ շատ դժվար ինքնուրույն կգտնեք նշանները։ Անպայման քարտեզը էլեկտրոնային ձեր հետ վերցրեք։ Արահետի վերջին հատվածը դեպի Առաջաձոր, անցնում ենք այս արահետով, այս ճանապարհով։ Մի 20-30 տարի առաջ այս ճանապարհով մարդիկ գալիս էին դեպի Խոթարկ։ Հիմա ոչ մեկը այս ճանապարհը չի օգտագործում, միայն արշավների համար է։ Ճանապարհը ինքը անցնում է անտառով ու ամենաշոգ անգամ ժամանակ այստեղ ով կլինի։ Մոտ 1 կիլոմետր ամնում միջև Առաջաձոր։ Մեզ մնացել է մոտ 300 մետր մինչև արահետի վերջը։ Եթե գնաք այս այգու մոտով, դարպասները տեսնում եք, մոտ 300 մետրից կհասնեք գյուղի վերին մասը, որտեղ արահետի վերջն է իր ցուցանակով, հաջորդ հատվածի ցուցանակով, իսկ եթե գնաք ուղիղ, մոտ 300 մետրից կմտնեք գյուղ, Խաչխուտ կոչված տեղանքով ու հետո իջնեք գյուղամեջ։ Արահետը ավարտվում է Առաջաձոր գյուղի վերին հատվածում։ Տեսեք, թե ինչ համայնապատկեր է, ինչ է երևում այստեղ, ինչ սարեր են երևում։ Ցուցանակն է, այստեղից մենք սկսելու ենք հաջորդը հատվածը դեպի Շղարշիկ։ Սա ցուցանակն է, այստեղից մենք քայլելու ենք դեպի Շղարշիկ։ Հիմա դուք տեսնում եք Առաջաձոր գյուղի համայնապատկերը վերևից։ Այս գյուղը շատ նշանավոր մարդիկ է տվել։ Օլիմպիական մեդալակիր Դավիթ Համբարձումյանը, պետական գործիչ Հրանտ Ոսկանյանը, Սմբատ Բեկը, Սմբատ Մելիք Ստեփանյանը, նշանավոր հասարակական քաղաքական գործիչ։
Յոթ անգամ մենք գնալու ենք դեպի հարավ-արևմուտք եւ դուք տեսնում եք այս սարի վերևով գնալու ենք եւ իջնենք Շրավշիկ ու այն օրը Վահանավանք։ Վավսենիկ Մելիք Ստեփանյանի դամբարանն է, մի հրաշալի անձնավորություն, որ ապրել է 100 տարի առաջ, 20-րդ դարի սկզբին ու մինչև հիմա էլ բարոյականության էտալոն է։ Արաքյաձորի Սուրբ Ստեփանոս եկեղեցին 1431 թիվ։ Այստեղ վերջանում է մեր այսօրվա արշավը, սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։